Ողջույն եթերում հարցազրույցն է, զրուցելու եմ Տավուշը հանուն հայրենիքի շարժման անդամ, ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Դանիելյան, տպավորությունը, թե իսկապես ժամանակից շուտ դուք նախընտրական պայքարի մեջ եք, մարզային այցելություններ, հանդիպումներ։ Մարզային այցելություններն ու հանդիպումները բնականոն գործընթաց է, որ նախընտրական այսպես ասած ընթացքի հետ որևէ մի առնչություն չունի, ընտրությունները երկու տարի կա ընտրություններին եւ որևէ մի կերպ Տավուշ անուն հայրենիքի շարժում, որը հիմա վերափոխվել է սրբազան պայքարի, այդ օրակարգով չի գնում մարզեր կամ քաղաքներ։ Ընդհակառակը մենք ավելի այն կարծիքին ենք, որ մեր հասարակությունը, մեր ժողովուրդը մեր կարիք ունի մեր հետ խոսելու, հասկանալու շարժման նպատակների եւ առհասարակ իրենց ուզող խնդիրների հարցերի հետ կապված բարձրացնելու, մեզ հետ շփվելու հետ, եւ դրա համար էլ նախաձեռնում ենք այս այցելությունները, որը որ թե մարզային այցելություններ, թե բակային հանդիպումներ, թե ոլորտային քննարկումներ տարբեր, այսպես ասած, խմբերի հետ նաեւ ոլորտային քննարկումներ կա, եւ սա դրա մի մասն է կազմում։ Օրակարգը նույնն է մնացել, ինչ սկզբանե ձևավորվել է շարժումը։ Օրակարգը նույնն է, որովհետև այն խնդիրները, որի համար դուրս է եկել Տավուշը հանուն հայրենիքի շարժումը պայքարի, դա նորից էլի առկա է, այն խնդիրներն ու մարտահրավերները, որ կա մեր երկրի, մեր պետության առաջ, մնում են այդ մարտահրավերներն ու խնդիրները, եւ այն գործընթացը, որ տեղի է ունեցել Տավուշում, այդ ապօրինի գործընթացը, դա մեր կարծիքով անընդունելի է, եւ այս ամբողջ ամիսների ընթացքում ասում էր, որ այս դա տեղի է ունենում սահմանազատում եւ սահմանագծման գործընթացը, տեղի ունենում, որ իրականության մեջ դրա հետ որևէ մի աղերս չունի։ Տավուշում հանձնվեց այն, ինչ որ նախատեսված էր, որ հանձնվի, եւ մենք չստացանք ոչ մի բան, այսինքն տվեցինք այն ամեն ինչ, որ ուզում էր այդ պահին ճշնամին, փոխարենը չստացանք ոչինչ։ Դուք պայքարը սկսել էիք, որպեսզի այդ գործընթացը կասեցնեք, չէ՞։ Մենք պայքարը սկսել ենք, որպեսզի եւ այդ գործընթացը կասեցնենք, եւ նաեւ այս ստի եւ ճշմարտության պայքարը էր այդ պայքարը, որ դե չհաջողեցի։ Ինչը չհաջողեցինք։ Չկարողացաք ձեր պայքարի միջոցով հասնել նրան, ինչը որ ի սկզբանե սահմանել էիք ձեզ համար։ Ուրեմն, այստեղ ուղղակի կարելի է ենթադրել, որ շարժումը մարեց եւ ձախողեց, ինչպես մնացած այլ շարժումները, որոնք այս տարիների ընթացքում ձևավորվել էին։ Ձեր թույլտվությամբ ես բացատրեմ, ինչա տեղի ունեցել այդ մի քանի բառով կարող եք այդպեսի դուք այդպեսի եզրակացության գաք, բայց ասեմ այն, ինչը որ տեղի ունեցել ամբողջ ընթացքում։ Ես որպես ազգային ժողովի պատգամավոր ժամանակ այդ ժամանակահատվածում եւ դրանից առաջ իմ ընկերների հետ պայքարել ենք, այսինքն պայքարը 20 թվականից հետո նոեմբերին հուշագրի մեջ որ կար, որ այդպեսի կետ կար, հետո այդ կետը հանվեց, Ղազախի գյուղեր այդ նաեւ այդ կետը որ կար հանվեց, այնուհետեւ մենք բողոքի ակցիաներ իրականացրեցինք Տավուշի մարզում, իշխանությունները եկան եւ հավաստիացրեցին, որ նման բան գոյություն չունի, մենք մեր ձեռքները կկտրենք, նման քայլի չեն գնա։ Դա ասում էր մարզպետից սկսած, նախարարներից սկսած մինչև ամենաբարձր պաշտոնյան։ Եվ այդ ընթացքում մենք բազմաթիվ անգամներ, նաև այդ հարցադրումը որպես ազգային ժողովի պատգամավոր, ես հարցադրումները տվել եմ, ստացել եմ մեկ պատասխան, նման բան գոյություն չունի։ Եվ հենց որ ես տեղեկացա, որ այդ գործընթացը արդեն ավարտական փուլում է, եւ մի քանի օրից հետո պետք է ազդարարվի դրա մասին, հայտնի տեսահոլովակը ես ներկայացրի, որտեղ որ ասում են վտանգները, որ կա հայկական կողմը ինչ վտանգների առաջ է կանգնում նման զիջումների գնալով։ Եվ ուզում եմ ասեմ, որ այդ պայքարի ամբողջ ընթացքում, այդ տարիների ընթացքում, այդ պայքարը այդ ժամանակ չի սկսել, այդ պայքարը դրանից առաջ է սկսել։ Լավ, պարոն Դանիելյան, դուք եւ ձեր գործընկերները պարբերաբար ասում եք այն մասին, հիշեցնում եք այն մասին, որ իշխանությունը ժամանակին ասել է ձեռքերս կկտրեմ, Տավուշից որևէ բան չեմ անձնի, բայց այստեղ առանցքային ու կարևոր դետալ կա, խոսքը Տավուշից ոչինչ Ադրբեջանի չզիջելու մասին է։ Այսինքն այն տարածքները, որոնք այս պահին հայտնվել են Ադրբեջանի տիրապետության տակ ըստ իշխանության, դա Հայաստանի Հանրապետության տարածք չի։ Խոսքը այն 4 գյուղերի մասին է, որի համար
դիմադիրները տանընդհատ ասում են, որ դրանք Հայաստանի տարածքից են։ Ես ուրեմն ձեզ ներկայացնեմ այդ 31 բնակավայրերի մասին, որ հայկական կողմը ներկայացրել էր։ Շահի Մուստաֆայևի Գրասենյակ ասաց՝ դուք մոռացեք այդ 31 բնակավայրերի մասին։ Ես նաև ձեզ ներկայացնեմ, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից 300 քառակուսի կիլոմետր օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Եվ մեծ ընթացքում հենց որ Ադրբեջանը պետք է մեր սուվերեն տարածքից դուրս գա, Ադրբեջանը պահանջներ է ներկայացնում եւ սկսվում է մի գործընթաց, որը որևէ աղերս չունի սահմանազատման սահմանագծման հետ։ Այդ սահմանազատման սահմանագծման կարգը չի հաստատվել։ Ո՞վ ասել, որ դա ադրբեջանական է։ Ընդհանրապես մեկ հայտարարությունով, կամ ասենք, եթե որևէ իշխանավոր ասում է, որ դա ադրբեջանական տարածքի դա նշանակում է, որ ադրբեջանական է, նույն Գորիս Կապան ճանապարհը։ Այդ 4 գյուղերը ադրբեջանական են, հայկական Դանիելյան։ Կա սահմանազատման սահմանագծման գործընթաց, կա կարգ, կա ՀՀԿ, նաև ընդհանցակարգեր, որով որ այդ ընդհանցակարգով պետք է ես եւ դուք չպետք է ասենք դրան։ Կա ընդհանցակարգ, այդ ընդհանցակարգն է խախտվել։ Կա 50 ավել վկայական իմ մոտ, որը որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վկայականներն են, կադաստրոֆ իրենց տրված վկայականներն են։ Իմիջելոց այդ վկայականները տրվել են թե խորթային ժամանակահատվածում, թե նոր անկախ պետությունում, ընդհանուր միջև 2019-20 թվականները, այսինքն որոշները նաև այդ թվականներին են տրվել։ Այսինքն մարդիկ կամ պապական են ժառանգել այդ վկայականները, կամ իրենց տրվել են, այսինքն այդ վկայականները այսօր առ ոչինչ չեն։ Իդեպ նաև կա դատախազության բացատրությունը, որ այդ վկայականները վավեր են եւ որևէ խնդիր չկա դրանց օրինականության հետ կապված։ Բայց մենք ինչ ենք անում, մենք այդ մարդկանց, տեսել եք դուք դիմումի ձևը, այդ մարդիկ գումար ստանալու համար պետքա դիմում լրացնեն, որտեղ որ գրված է, խնդրում են մեզ գումար տրամադրվեք, մենք էլ հրաժարվենք այդ հողերից, այդ տարածքներից եւ հրաժարվենք Հայաստանի Հանրապետության գույքային եւ այլ իրավունքներից։ Դուրս է գալիս, որ մարդը տունը քանդելու դիմաց փող պիտի ստանա, որ խնդրի պետությանը, որ իրեն փող տան։ Այլընտրանքի մեջ նույն այդ գերանցին գալիս է ինձ հարցնում, ասում է, ես ինչ անեմ։ Իմ տունը իմ ձեռքից վերցնում են, ես փողոցում եմ հայտնվել, դու ինձ ասա, ես ինչ անեմ։ Ես ինչ պիտի իրեն ասեմ։ Դե իշխանություն ձեռունայն չի թողում, չէ՞, այդ մարդկանց։ Ինչի հաշվին։ Այսինքն իշխանությունը ասում է, եկեք հստակեցնենք սահմանները, որպեսզի կարողանանք զսպել ագրեսիան Ադրբեջանի կողմից եկող։ Միևնույն ժամանակ մենակ չեն թողնում այն բնակիչներին, ովքեր հայտնվել են այդ իրավիճակում։ Այսինքն այստեղ էլ է կառավարությունը մեղավոր, որ աջակցում է գոնե այդ մարդկանց։ Ես ձեզ ասեմ, նախ այդ փոխհատուցման գաղափարը առաջացել է Տավուշի ընդվզումից հետո, որևէ մեկը այդ ընթացքում փոխհատուցման անուն չի տվել այդ մարդկանց։ Իսկ դուք սկսեցիք շարժումը եւ կառավարությունը որոշեց, որ հակառակ պարագայում չէին տվել փոխհատուցումները։ Շատ բնակավայրերում տվել են եւ ինչ փոխհատուցում են տվել։ Որտեղ են տվել։ Օրինակ Շուրնուխում որ տվել են, ինչ փոխհատուցում են տվել։ Տեսել եք։ Մարդիկ զրկվել են Շուրնուխում իրենց տներից։ Իհարկե։ Քանի դուք եք զրկվել։ Իհարկե գնացեք, ես Շուրնուխից եմ երևի մի ամիս, կոմիգուցե ավելի շատ առաջ, դա Շուրնուխում եմ եղել եւ մարդկանց ես Տիկին Անահիտի տանից նայում էի, այդ բալկոնից այն կողմ ադրբեջանական դրոշներն էին տեղադրված, որտեղ իր ներքևի տունն էր։ Խնդիրը կանում են նրանում, հարգելիս, երբ որ գումարներ են տալի, թեկուզ պետությունը, ես նաև հարցում եմ ուղարկել, ասել եմ, ինչ գումարներ եք տալիս, ինչ գումարների մասին է խոսքը, այդ գումարները որտեղից է, եւ այլեւ, որպես պատգամավոր։ Ինձ ասել են, դա գաղտնի է եւ որևէ մեկը տեղյակ չէ։ Այսինքն այդ մարդուն կարող են տան 140 000 դոլար, կարող են տան 5000, կարող են տան 1000, ըստ նրանից, թե այդ մարդը ինչքան է բողոքում կամ ինչքան է դզում։ Լավ, պարոն Դանիելյան, երբ քաղաքական ուժերը պայքարում են ու չեն հաջողում փողոցի միջոցով իշխանություն հեռացնել, ինչու են թերաշունների ու գարունների մասին խոստումներ տալիս քաղաքացիներին, արդյոք չեք արդարանում, որ ուղղակի չեք կարողանում հաջողել։ Ուրեմն, ցանկացած շարժում ու ցանկացած, այսպես ասած, իշխանությունների դեմ բողոք չի սահմանափակվում մեկ օրով, մեկ շաբաթով, մեկ ամսով։ Այսինքն կա մի գործընթաց, որը որ այս իշխանությունները տանում են մի գործընթաց, որը որ անընդհատ զիջումներ է Հայաստանի Հանրապետության հաշվին, անընդհատ զիջումներ է կատարվում։ Արցախ, Արցախից հետո Արցախի երկրորդ հատվածն է զիջվում,
թշնամուն։ Դրանից հետո տարածքներ են զիջում տարբեր բնակավայրերից, տարբեր տեղերից։ Եվ ինչ է կարծում, հայ մարդը պետք է հաշտ լինի այդ իրականության հետ։ Ես ոնց կարող է հանգիստ իմ տունը նստեմ, երբ որ տեսնում եմ, ինչ է կատարվում իմ երկրում, իմ հայրենիքում, մասնավորաբար իմ մարզում։ Ոնց կարա, ոնց կարող են այդ իրավիճակում մենք հայերը չձեռնարկել։ Ես ասում եմ, դուք չեք հաջողում դրա համար եք արթանում թե ժաշումներով կարող ներով։ Եվ նաև ասեմ պատճառների մասին։ Նաև ձեզ նշեմ պատճառների մասին։ Տեսեք, այս ընթացքում բազմաթիվ մեր ընկերներ աշխատանքից ազատվում են, նրա համար որ մասնակցում են բողոքի ակցիաներին, բազմաթիվ գործարարներ քրեական գործեր են հարուցում այդ մարդկանց նկատմամբ, անմիջապես մասնակցելուց հետո պեկը գալիս եւ սկսում է քրեական գործեր հարուցել, նման օրինակները շատ են։ Նույն արցախցի մեր քույր եղբայրների հետ կապված սոցիալական այդ աջակցության ծրագրերից են զրկում։ Այսինքն, այն մարդիկ, որոնք որ մենք գնում ենք հանդիպումների, այդ մարդիկ ասում են՝ հիմա մեզ կնկարահանեն, այնուհետև կգա մեր հետևից ԱԱՑ եւ ոստիկանությունը։ Դա նորմալ է համարում։ Դա ժողովրդական զարմանալի է, ինչու խնդիրները չեք տեսնում ձեր շարժման նպատակների գաղափարների մեջ եւ փորձում եք դա կենտրոնացնել այլ ուղղությամբ, նշելով որ դե իշխանությունը փորձեց թույլատնել, դե իշխանությունը ամեն ինչ արեց, որ շարժումը չստացվի, սրան հանեցին գործից, նրան են հանելու գործից, նրա դեմ են քրեական գործ հարուցելու։ Դա կարեւոր չէ։ Դա կարեւոր է, բայց եթե դրանք նախ հիմնավորեն առաջին հերթին, դուք կարող եք անել հայտարարություն։ Եվ երկրորդը, դուք պիտի ասեք, արդյոք ձեր նպատակները, որոնք դուք սահմանել եք, կոնկրետ էին։ Մենք այսօր կոնկրետ խնդիրներ ունենք անվտանգային, որոնց մասին դուք նշում եք։ Բայց մի շատ կարևոր նկատառում, դուք ո՞նց է չեք նշում։ Դուք ասում եք, Լեռնային Ղարաբաղի բնակչությունը պիտի հետ վերադառնա։ Դուք ասում եք, որ պիտի այնպես անենք, որպեսզի պատերազմ չլինի, որպեսզի միակողմանի զիջումներ չլինեն, որպեսզի Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգային իրավիճակը կարողանանք կարգավորել։ Բայց ո՞նց է, չկա։ Ես եկեք խոսենք նաև այդ ոնցերի մասին։ Իշխանությունների միակ խոսքը այս զիջումների, այս հայրենահանձնման միակ խոսքը հետևյալն է։ Մենք զիջում ենք, քանի որ դրա այլընտրանքը պատերազմ է, այսինքն ուրիշ որևիցե մի խոսույթ իշխանությունների կողմից չկա։ Դուք ձերը առաջարկեք։ Մի բան ասեմ ձեզ, կա արտգործնախարարություն, որը որ այդ արտգործնախարարության աշխատանքը փայլուն են գնահատում, ասում են փայլուն աշխատանք է կատարել, երբ որ հարց ես տալիս, ասում ես՝ բա արտգործնախարարությունը ի՞նչ գործառույթ ունի, եթե ասում եք մեզ դաշնակիցներ չունենք, բարեկամներ չունենք, անմիջապես ձեր գործառույթը բարեկամներ, դաշնակիցներ ձեռք բերելն է։ Իսկ եթե դուք կորցնում եք բարեկամներ եւ դաշնակիցներ ու փոխարենը չեք ստանում ոչինչ եւ ասում եք, որ զիջման այլընտրանքը չկա, բարձ հարց է առաջանում, այլ ինչի համար եք իշխանություն։ Մենք հետեւյալը կարող ենք ասել՝ զիջումներով Ադրբեջանի ախորժակը երբեք չես կարողանալու զսպես, որովհետև մենք տեսանք, չէ՞, որ հերթական զիջումներից հետո Ադրբեջանը ներկայացրեց իր հերթական պահանջները։ Հիմա ասում են սահմանադրություն, անկախության հռչակագիր, ադրբեջանցիների վերաբնակեցում, շուտով նաև կասեն ռեպարացիաների փոխհատուցումների մասին, ասում են ճանաչել եք Արցախը Ադրբեջանի կազմում, դե բերեք այդ փոխհատուցումները տվեք։ Լավ, դուք ծեր ասեք, պան Դանիելյան։ Մենք ասում ենք հետևյալը։ Ասում ենք, դուք արդյոք բավարար չափով բանակցել եւ առաջարկները, որ ըստ մեզ հասած տեղեկությունների կամ մեզ այդ զրույցի ժամանակ ասում են տարբեր կողմերից առաջարկներ ա եկել, նույն իրանական կողմից առաջարկներ ա եկել Հայաստան տարբեր տեսակի համագործակցության, սկսած ինչ գործակցության, ռազմական գործակցության, Իրանի հետ ռազմական համագործակցության, այո, տարբեր Միգոմ արևմուտքը դրան ոնց կվերաբերվի, դա Միգոմ։ Մենք այս տարիների ընթացքում կարողացել ենք Իրանի հետ նաև այդ փոխգործակցության շնորհիվ գազամուղը, այդ գազամուղը, որ ունեցել ենք իրանական կողմի հետ, հեշտ է եղել, նաև մենք բացատրել ենք, չէ՞, կարողացել ենք խոսենք արևմուտքի հետ, տարբեր կողմերի հետ, որ սա մեր համար անհրաժեշտություն է։ Սա պետք է մենք պետք է ընդունենք, այդտեղ մեր շահը ո՞րն է։ Հենց նաև իշխանությունների կարևոր գործառույթը դա այն է, որպեսզի կարողանա առավելագույնը քաղի։ Եթե ինչ որ մի երկիր մեզ համար հանդիսանում է անվտանգության երաշխավոր, այս մեր երկրի տարածքային ամբողջականությունը իր համար անձեռնմխելի եւ կարմիր գիծ է, մենք այդ պետության հետ պարտավոր ենք,
պարտավոր ենք, նո ես նշեցի, իրանն է մեր անվտանգության։ Այսինքն եթե դուք կլինեիք իշխանություն կամ շարժումը հաջողեր, իշխանությունը հեռացնեիք, դուք որպես մեր երկրի անվտանգության երաշխավոր դիտարկելու եք Իրանին։ Ես ճիշտ եմ ձեզ հասկանում։ Ես հետեւյալն եմ ասել եւ իմ ասածները պետք է ուղիղ ընդունեք։ Եթե կան առաջարկներ, որոնք որ բխում են մեր շահերից, ուրեմն այդ առաջարկները անմտություն կլինի չընդունելը։ Այսինքն Իրանի կողմից առաջարկը մեր շահերից բխողը, եթե լինեիք իշխանություն, կընդունեիք Իրանի առաջարկը։ Իրանի կողմից առաջարկներ կան, որ մեր շահերից բխում են, եւ այդ մեր շահերից բխող առաջարկները պետք է անպայման ընդունվի։ Կան Չինաստանի կողմից առաջարկներ, եղել են այդ առաջարկները, երբ որ իշխանականները կգան ձեր մոտ հյուր, կասեք առաջարկներ եղել են եւ ինչի համար չեն ընդունվել։ Տարբեր երկրներից են եղել առաջարկներ, եւ եթե մեր երկրի շահերից բխում է, մենք ինչի համար չպետք է ընդունենք այդ առաջարկները։ Ես ուրիշ տրամաբանություն չեմ հասկանում։ Եթե նորից եմ կրկնում, մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ որ ոչ թե մենք պետք այսպես ասած կարծրացած այդ մտածելակերպով լինենք, որ ասենք, գիտեք ինչ, հասարակությունն էլ բաժանված է երկու մասի։ Մեկը ծայրահեղ արևմտամետ է, մեկը ծայրահեղ ռուսամետ է։ Այստեղ պետք է մենք մեր շահը տեսնենք, մեր ազգային շահը, որտեղ է մեր ազգային շահը։ Միևնույն է, որևէ մեկը չի կարողանում բացատրել ինչու այդ ազգային շահը։ Բոլորը շատ կենացային ասում են ազգային շահ, որևէ մեկը չի բացատրում ինչ է դա։ Ազգային շահը դա այն է, երբ որ քու երկրի շահերից բխող առաջարկներ են գալիս, այդ շահերից բխող առաջարկների ընդունելուց դու ավելի ուժեղ ես լինում եւ կարողանում ես քու ճշնամուն դիմակայել, այդ առաջարկները պետք է ընդունես։ Եթե մեկը քեզ տալիս է ավելին, առաջարկում է ավելին եւ այդ պետությունը քեզ համար կարևորագույն նշանակություն ունի, դու պետք չէ անտեսես այդ երկրին։ Դու պետք չէ արհամարես այդ առաջարկները։ Ռեալ պոլիտիկա, դու պետք է կարողանաս այդ ամեն ինչը քննես եւ քու երկրի շահերից բխող որոշումներ կայացնես։ Մենք այսօր տեսնում ենք, որ մեր երկրի շահերից բխող շատ հազվադեպ ճիշտ առաջարկություններ են ընդունվում, ասեք, շատ հազվադեպ։ Մենք հիմա էլ ուկրաինական ճգնաժամի այս ընթացքում ինչ արեցինք։ Ճիշտ քաղաքականություն ենք վարել։ Ինչ պիտի անենք։ Մենք առնվազն պետք է մի կողմի հետ, օրինակ Ուկրաինա, Ռուսաստանի կողմը օրինակ բռնեին ձեր կարծիքով։ Մենք պետք է հավասարակշռված քաղաքականություն։ Հիմա հավասարակշռված քաղաքականություն է բարձր։ Հավասարակշռված քաղաքականություն չէր ըստ ինձ։ Հավասարակշռված։ Լավ, պարոն Դանիելյան, սեպտեմբերին ասվում է, որ նոր ծրագրեր են լինելու, նոր թափով է ամեն ինչ իրականանալու, առաջին փուլը ավարտել եք, մտել եք երկրորդ փուլի մեջ։ Ինչ է դա ենթադրում։ Դա ենթադրում է, որ շարժումը գնում է իր բնականոն ընթացքով եւ այն խնդիրները, նորից եմ կրկնում, որը որ կար մեր պետության, մեր երկրի արչեվ ծառացած, այդ խնդիրները որևէ մի կերպ չեն չեղարկվել։ Հայաստանի Հանրապետության արչեվ նորանոր պահանջներ է դրվել Ադրբեջանի կողմից եւ այդ պահանջները, այդ պահանջների ցանկացածի բավարարումը մեր համար լինելու է ճակատագրական։ Իշխանությունները ի վիճակի չեն այդ մարտահրավերներին։ Ինչ է կանելու։ Իշխանությունները ի վիճակի չեն այդ մարտահրավերներին դիմակայել եւ ուրիշ այլ տարբերակ չկա, քան իշխանապողություն։ Փողոցով։ Իսկ փողոցով իշխանապողություն տեղի չունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եղել է, չէ՞։ Նախադեպը կա, որ Հայաստանի Հանրապետությունում փողոցով իշխանապողություն։ Ի տարբերություն այն ժամանակվա, հիմա փողոցում այդքան մարդ չի հավաքվում։ Իսկ դուք տեսել եք մայիսին ինչքան մարդ էր հավաքվել հանրապետության։ Ես տեսել եմ մայիսի 9-ից հետո ինչ տեղի ունեցավ։ Միգուցե մարդիկ ուղակի հավատալով այն նպատակներին, որոնք դուք դրել էիք, եկան մայիսի 9-ին, լսեցին այն, ինչ չէին սպասում, ու մայիսի 9-ից հետո ամեն ինչ մարեց։ Որովհետև պարոն Դանիելյան, եկեք անկեղծ լինենք։ Մայիսի 9-ից հետո էլ հստակ կոնկրետ խնդիրներին անվտանգային այդ թվում դուք որևէ կոնկրետ բան չեք ասում։ Չեք ասում, ենթադրենք, եթե ձեր կարծիքով սահմանազատումը տեղի ունեցել ապօրինի միակողմանի զիջում է։ Եթե դուք լինեիք, ինչ էիք անելու, եթե իշխանությունը գնացել է։ Եթե ասում եք, որ Արցախը հանձնվեց Ադրբեջանին այս իշխանությունների դավաճանությունների պատճառով,
դուք ո՞նց եք Արցախը հետ վերելու։ Ու նմանատիպ շատ հարցեր, կոնկրետ հարցեր, որոնց պատասխանները դուք չունեք։ Միջանցքի հարցը, ասում եք, որ պիտի միջանցք չլինի, բայց չեք ասում, ո՞նց եք անելու, որ դա չլինի, իրականություն չդառնա։ Գուցե դրա համար մարդիկ ուղղակի ձեր հետևից չեն գալիս, որովհետև դուք ուղղակի ներողություն արտահայտությանս շատ գեղեցիկ ճարեր ու կենացներ եք ասում։ Իշխանությունները պատասխանատու են իրենց վարած քաղաքականության համար։ Հիմա տեսեք, դուք այդ ամեն ինչը նշում եք, բայց չեք ասում, որ այդ ամեն ինչը եղել է իշխանության ժամանակահատվածում։ Շատ լավ, խնդիրները նրանց մեջ են։ Դուք այսօր ասում եք, հարգելի ժողովուրդ, խնդիրներ ունեն այս իշխանությունները, հայրենադավ են, եկեք մեր ներքին կապենք։ Գորիս Կապան ճանապարհը հանձնվում է Ադրբեջանին, գաղտնի հանձնվում է Ադրբեջանին, արտաքին գործերի նախարարը դրան մասին տեղյակ չի լինելու։ Դուք մի խոսեք դրա մասին, դուք ասեք, հիմա ներկա խնդիրներին լուծում ո՞նց եք դուք առաջարկելու։ Կոնկրետ հստակ ասեք, ո՞նց եք առաջարկելու։ Տավուշում տեղի ունեցել սահմանազատում, պարոն Դանիելյան, համարում եք, որ ապօրինի։ Սահմանազատում տեղի չի ունեցել։ Միակողմանի զիջում ձեր ձևակերպմամբ։ Դուք դրա հետ հաշ չեք, ասում եք ապօրինի։ Իշխանություն այսօր գնաց, հաջողեց ձեզ սեպտեմբերին հերացնել նրանց, ի՞նչ եք անելու եղած իրողության հետ, ի՞նչ եք անելու։ Մենք ասում ենք, որ պետք է տեղի ունենա իրական սահմանազատում եւ սահմանագծում։ Ինչ եք անելու, հանելու եք սյուները, ինչ եք անելու, գործողությունների պլան ունեք։ Դե այդ սահմանազատում սահմանագծման կարգ կա, կարգ գոյություն ունի, սկզբից տեղի ունենում սահմանազատման գործընթացը, հետո սահմանագծման գործընթացը։ Հիմա ոչ սահմանազատում է տեղի ունեցել, ոչ սահմանագծում է տեղի ունեցել։ Միլիմետր առ միլիմետր հաշվարկում են, տեստում են, եթե սահմանագծման կարգն են բացատրում, եթե այդ սահմանազատումն ու սահմանագծումը վտանգ է ներկայացնում այդ գյուղին եւ խանգարում է այդ գյուղի բնականոն գործունեությանը, կենսագործունեությանը, ուրեմն իրար հետ կողմերը բանակցում են եւ այնպիսի մի կետի են գալիս հանգում, որը որ փող ըմբռնելի է, փող շահավետ է։ Բայց այդ եղած իրողության հետ ո՞նց եք վարվել։ Այդ կերպ հիմա տեղի չի ունենում։ Ադրբեջանը հայտնվում է գյուղի կենտրոնում, մեր հայկական գյուղի, իրանց գյուղի կենտրոնում, բայց հենց որ գալիս է իրենց հերթ արդեն 900 հեկտարը Բերկաբերի հատվածում, որ պիտի տան եւ ընդեղ արդեն իրենց գյուղի, Մազան գյուղի ճակատագիրն է անորոշ լինում, ասում են չէ։ Դուք եք իշխանության, ո՞նց եք անելու, որ Ադրբեջանը հետ տալու։ Մենք Ադրբեջանին հետեւյալն ենք ասելու։ Եթե ինքը մտածում է, որ Հայաստանի Հանրապետությունից ամեն անգամ պետք է կորզի տարածքներ եւ փոխարենը անտեսի հայկական շահը, նման գործընթաց պիտի տեղի չունենա։ Դա պետք է նաև ասենք մեր գործընկերների եւ նաև միջազգային հանրությանը։ Այդ միջազգային հանրությունն էլ պետք է իմանա, որ հայկական կողմը տեր այս շահերին, եթե դու քու տան տերը չես լինում, դու քու իրավունքները, քու տան իրավունքները չես պաշտպանում, հարևանը չի գալու քու իրավունքներն ու նաև բանը պաշտպանի։ Այսինքն ի՞նչ ես ասում, պարոն Դանիել, այսինքն օրվա իշխանությունը դա չի ասում, դրա համար են տեղի ունենում այս ամենը։ Օրվա իշխանությունները հետևական չեն, օրվա իշխանությունները միջև վերջին ռոպեն նաև մեզ որպես ընդդիմադիրներ մեզ խափել են, ասել են, որ նման բան գոյություն չունի եւ տարել են, հաստրել են նրան, որ մի քանի օր առաջ արդեն հայտարարել են եթերով, որ նման բան գոյություն ունի, եւ դա դուք նորմալ եք համարում։ Այս երկրում իշխանությունները պետք է գաղտագողի նման որոշումներ կայացնեն, առանց ժողովրդի կամքը հաշվի առնելու, առանց դրա համար են իրենց ընտրել։ Իրենք քվեն ստացել Շուշի հադրութի դեոկուպացիա։ Այդ ծրագրով են եկել իշխանության։ Ո՞ր է հիմա Շուշին հադրութը, ո՞ր է հիմա Արցախը, Գորիս Կապան ճանապարհը ո՞ր է, Տավուշի գյուղեր ուրա, այդ խոստումով են եկել իշխանության։ Դուք որ խոստումով եկել։ Հիմա շատ ժամանակ է կներ։ Մի բան ասեմ, մտա ազգային ժողովրդ Պարոն Դանիելյան։ Միչև էս, միչև էս վերջերս, միչև էս վերջերս մեզ թույլ էին տալիս, որպեսզի մենք խաղաղության պայմանագրին ծանոթանանք։ Հիմա ի՞նչ է։ Մեզ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում ասեց, Արադ Միրզոյան ուղիղ ցուցում տվեց, ասեց, «Էլ այս ընդդիմադիրներին չթողես, որ դան խաղաղության փաստաթուղթ ծա»։ Ինչու՞ բացատրություն չեղավ դրան։ Իրանք չունի նման բան ասելու, բայց նման հանձնարարության ուղիղ եթերում տվեց Արադ Միրզոյանին։ Ինչու՞ թող այդ բացատրությունները իրենք տան։ Մենք իրանք չունենք ծանոթանալու խաղաղության պայմանագրից։ Իրանք չունենք։ Ընդդիմությունը զրկված է ամեն ինչից, ինֆորմացիայից։ Իրանք են բանակցում տարբեր երկրների, տարբեր պետությունների հետ։
Մենք կարող ենք երբեմն լինում է որ ասում են եկեք միասին քննարկենք դուք չեք գնում այդ քննարկում որովհետեւ ինչու չեք գնում որովհետեւ մենք գողոքում ենք թե հասանելիություն ունենք մենք առաջի քայլը արեցինք մենք գնացինք խաղաղության պայմանագրի հետ ծանոթացան այնուհետև ասին վերջ այլ խաղաղության պայմանագրի հետ դուք իրավունք ունեք ծանոթանալ դուք իշխանությանը մեղադրում եք որ նախընտրական խոստումները չեն իրականացրել ընդդիմադիրներդ ինչու գնացիք ազգային ժողով Իսկ մենք նախընտրական մեր խոստման ժամանակ ասել ենք, որ մենք չենք գնալու ազգային ժողով։ Դուք ասում եք, մենք գնում ենք ազգային ժողով փողոցից, մեր օրակարգով եւ մեկ օրակարգով։ Այդ օրակարգը իշխանության հերացումն է։ Իսկ ով ասի՞ց որ մենք։ Քանի տարի է անցել, եւ իշխանությունը այսօր շարունակում է մնալ, դուք ձեր 200,000 եւ միգուցե ավելի ընտրողներից քվեք ստացել մի օրակարգի համար, որը այսօր չեք իրականացրել։ Ինչու իշխանությունը, որը չի իրականացրել իր խոստումը, պիտի գնա, դուք որպես ընդդիմություն, որ չեք իրականացրել ձեզ խոստումները, պիտի մնաք ազգային ժողովում։ Դա արդարի ծողների նկատմամբ։ Իսկ ով ասաց, որ մենք այդ օրակարգով չենք գնում։ Իսկ ով ասաց, որ մենք ինչու չենք հաջողում։ Ինչու չենք հաջողում, որովհետև մեր վրա կրակում են, որովհետև մեզ հետապնդում են, որովհետև այն նույն միջազգային հանրությունը, որ կար որ ժամանակին մեկի մազը ծռվում էր, ասում էր, տես էստեղ խնդիր կա, հիմա այդ խնդիրները կարծես թե չի նկատում։ Զարյա 3-ը հատուկ միջոց ոչ պետք է կիրառվեր, կիրառվել է թե ոչ։ Կիրառվել է։ Եվ հիմա հետ խաղ ցուցարարների նկատմամբ խաղ է ցույցը։ Ահա, տեսեք, այդ Զարյա 3-ը, Զարյա 3-ը կնել է կիրառում է։ Ուզում էին հարցակվել ազգային ժողովի վրա։ Զարյա 3-ը պետք է կիրառվի զինված խմբավորումների դեմ։ Այնտեղ զինված խմբավորում չկար, լարված էր իրավիճակը։ Բոլոր ցույցերի ժամանակն էլ իրավիճակը լարված է լինում։ Ո՞վ ասաց որ լարված չի լինում։ Բայց արդյոք այդ լարված իրավիճակում Զարյա 3-ը, որը որ ասում եմ, արգելված հատուկ միջոց է, կիրառվեց եւ ձերքերը կտրվեցին մարդկանց, հարավոր մարդիկ վիրավորվեցին։ Այդ նույն Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ այլևս նման միջոց չպետք է կիրառվի։ Դուք տեսել եք չէ՞ տեսանյութերը, չեք տեսել։ Տեսել եք։ Ես տեսել եմ ոնց էին քարերը կոտրում։ Դուք տեսել եք։ Ես տեսել եմ ճաղերից ոնց էին կախում։ Դուք տեսել եք այդ հատուկ միջոցների կիրառման համար։ Ինչ էր ասվում այն ժամանակ, ասում էր որ այլ երբեք չի կիրառվելու այդ հատուկ միջոցը, բայց սիրահարների այգում այդ հատուկ միջոցը կիրառվեց։ Լավ, պարոն Դանիելյան, իմպիչմենտի գործընթաց նորից սկսելու եք, թե ոչ, եւ ինչու տեղի չունեցավ այդ գործընթացը կամ ինչու հայտարարվեց մի բանի մասին, որ վստահեմ դուք ավելի քան տեղյակ եք, որ դա չէր կարող հաջողություն ունենալ ձայների պակաս լինելու պատճառով։ Ես կարծում եմ, որ ընդդիմության ձերքի տակ եղած ամբողջ գործիքակազմը պետք է կիրառվի։ Չկա մի գործիքակազմ, որը որ իշխանությունը իր ձեռքի տակ ունի եւ իմաստ չունի դա կիրառելու։ Գիտեք ինչ, շատ ամբողջ քաղաքակիրթ երկրներում դա նորմալ process է, երբ որ նաեւ տեղի ունեն process-ներ, երբ որ կառավարությունը իր խոստումը չի կատարում, ընդդիմություն իշխանությունը որոշում են, որ նոր կառավարություն պետք է ձևավորվի, կոալիցիոն կառավարություններ են ձևավորվում, մարդիկ են հրաժարական տալիս, մարդիկ են քաղաքականությունից դուրս գալիս, նոր մարդիկ են, դա բնականոն process է։ Ինչի՞ պետք է Հայաստանում նման բաներ տեղի չունենան։ Բնական է, չէ՞, որ կարա եւ ընդդիմությունը եւ պետք է ընդդիմությունը նաեւ անվստահություն հայտնի, նաեւ impeachment հայտնի։ Բայց ինչու ուղղեց միայն դա։ Դա բնական գործընթաց է եւ կարծում եմ, որ չպետք է դա ինչ որ այդ ամեն ինչին պետք է մենք նայենք, որ ինչ որ մի արտարոց բան։ Լավ, ազգային ժողովը ինչու՞ դա քչարեցիք։ Անվստահության գործ, մենք անվստահություն հայտնեցինք։ Անվստահություն հայտնեցինք, մենք նաեւ կառավարությունը։ Դուք իմպիչմենտի գործընթաց սկսեցիք ազգային ժողովի առաջին փուլում։ Մենք անվստահության գործընթաց արեցինք, որը որ կարևոր է, դա նայev ինչի համար է որ իշխանություններն էլ հասկանան որ խնդիրը միայն իշխանապողությունը չի նոր իրավիճակներով պայմանավորված պետք է նաև նոր լուծումների գնալ ըթուփ նաև ուղերձներ եղան ընդդիմության կողմից որ պատրաստ են ընդդիմությունը բանակցելու պատրաստ են ընդդիմությունը խոսելու երկխոսելու այս իրավիճակից փակուղային իրավիճակից դուրս գալու վաղը մյուսօր մենք մի նավի մեջ ենք ամբողջ ազգովի մեկ նավի մեջ ենք Եվ վաղը միսօր պատերազմը որ սկսվի, այդ արհավիրքը որ տեղի ունենա, Աստված մի արած է։ Բոլորս ենք այդ խնդրի առաջ կանգնելու։ Եվ պետք չի, որ իրենց զրոական կետից սկսեն ու ասեն, ինչ պետք են էլ բանակցում ենք, ոնց ուզում այնպես էլ բանակցում ենք։ Մենք գիտենք, մենք ճշմարտության, իմաստության ակունքն ենք, եւ որևէ մի կերպ որևէ մեկին լսելու բան չունենք, այսինքն երկիրը տարվում է դեպի կործանում։ Եվ այդ ընթացքում անդիմությանը որևէ մի, ասենք, որևէ մի կերպ այդ անդիմության ասացներին ականջալուր չեն լինում։ Սա նորմալ չէ։
Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Զրուցակիցս ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանն էր, կհանդիպենք։